Ստվացրեցի այս պատմական պահը։ Իդի դամոյ, մայ։ Ոչ, ձեզ ատում են ստեղ, ստեղնեին ողբերգություն ենք վերում, մարդկանց խաղված կատագրեր։ Հայաստանի դրոշը հետևից, իրավական էժանագին բան, հա, ինձ բան, Հայաստանի դրոշը հետևում, ոնց են ասում, այսքան նվոստացած չէ, տանկի հետևը, ու տակը ոչ չվատանոց չգիտեմ Ստեսություն, երեխեք մենք էլ ստեղ չենք գալու, ոնց որ մի հատ հետ նայեք այս տարածքներին My friends and I decided to visit Kelbajar on 13th of November to see the Dadivang monastery for the last time, before it would be handed over to Azerbaijan. Our society talks about how shameful and how absurd it is to be forced to hand over the land which was taken with our soldiers' blood, just like this, without a fight. But I thought it's good that the guys younger than me didn't have to die before giving it up. I thought at least the fields of Kelbajar have not been painted over with the red tulips, as it says in the famous Armenian song. The red tulips painted the fields, as if blood is flowing from our mountains. Հարյուր տարվա պատմություն ոնց կարա փոխի եւս չգիտեմ քանի եկող 100 տարիների ընթացքը լրի։ Ահա իրար հետ ենք կենորը խոսում չեմ հիշում թե որտեղ բաներ ասում թե կամ գայաներն կարող է գրել ասում պատմությունը անցյալի մասին չի բացարձակապես պատմությունը ապագայի մասին անցյալի մասին բայց դա ոնց է այո Recently I heard a story about a guy from the South Caucasus who was asleep in the car he was traveling in crossed the border between two European countries. He fell asleep in one country and woke up in a different one. That made me think about our situation. And I realized I don't even dream of crossing borders while sleeping. I just want to be allowed to cross over one day, even if it takes hours of inspections on the border. Azerbaijani banısı. When the war started, I had this feeling as if we were back to 90s. Although I was not born during the first Karabakh war, my childhood was full of the stories from the dark and cold years. I had this nostalgia for the times I had never lived in. And I wanted to see those years with my eyes. I guess my wish came true. Before the war, whenever I heard the word Kelbajar, the first thing that would come to my mind was an Azerbaijani guy whom I met in a project. His family was forced to flee from Kelbajar 26 years ago. The image has changed now. It became Karvajar, and the Armenians fleeing their houses which they built here after the war.
Այդ են անում էլ երևի։ Yes. Ինչ եք անելու, որ տանեք։ Ծաղիկ կտնկենք ու շատ ընկերներ ունենք, ովքեր չեն կարացել դա միած կբաժանենք։ Մարդկա ով ուզում է իր Ղարաբաղցի պապիկի գերեզմանին փող լցվի։ Հայաստանում թաղված։ Հայաստանում թաղված։ Մարդկա ով երբևէ այստեղ չի եղել ու գոնե հոգն է ուզում ունենա տանը, ով չի հասցրել ուղղակի գա։ Քանի ես հողին ճշնամին ոտ չի դրել, գոնե այտենց տանենք։ Անգամ եթե հետել չգանք, գոնե իմանանք հնարավոր ամեն ինչ արել ենք։
հարցը ո՞րն է։ Իմ համար որ մենք ստեղ հետ կանք միասին ու խաղությամբ հետ կանք, այսինքն սենց թե ինձ ուրիշ տարբերակ չեմ տեսնում հետ չգալու։ Ինձ թվում է իմ համար մեսեջն է, որ երջանիկ եղեք ստեղ ու էլ թող այս տարածքը բան չտեսնի։ Բայց վերջում որ միասին կանք ու այդ երջանկությունը այդ չքամբել այդ բաները իրար հետ տեսնենք իմ համար էլի։ Մենք 3 հատ տաբու մեսեջ ունենք։ Հա։ Հիմա մենք երեքս ինձ կորած եկեղեցում ենք։ Աստվածածին շուտ Բավականին քանդված անմխիթար վիճակում ուզում ենք հետագայում այստեղ ապրող ադրբեջանցիներին նամակ թողնել այս եկեղեցում պահել։ այստեղ շարունակեն ապրել տարբեր մարդիկ, տարբեր մշակույթներով, տարբեր լեզուներով, տարբեր կրոններով, բայց իրար շատ նման մարդիկ, ու այդ լինի միայն խաղաղությամբ։ Չգիտեմ, հասկացար ինչ եմ ուզում որ գրես։ Karvajar, Kelbajarից իմ ամենասիրելի տեղը հիմա էսա։ Այս խաղաղությունը ստեղ է։ Մենք պահում ենք, թե չէ։ Կարանք։ Filmmaker. Մեկ ստեղ մարդիկ չեն կան ամենս խոսողները քյավացները։ Կտկն ինչ է հոսողը։ Ягузова Армор, короче. Չեսաղ Ադրբեջանի։ Ասենք տեսեք դեմքը ինչ են կարել, խնդրում եմ։ Ինչո՞։ Դել է սովետին արադվային չանայականջներ, գթակը իրա։ Դες տեսնեն մեր եկեղեցին խանդեն, է՞։ Իհարկե, իհարկե։ Ասում եմ մենք այնպես ռեգիոնում ենք ապրում։ They are like that and we are like this. We could never do this, we could never do that. I grew up hearing these phrases. But who are these people now cutting the forests of the whole region? Who are those that vandalized the graves? Or who should be helping now the people who are moving their animals from Karvajar on foot in the middle of November? Them or us? And who drew that line between the collective us and collective them? Все знают. Дойдет, не дойдет, ну. Դնելուց նկարեք, կարանք ինտերնետում են դնում։ Կամ կրնի, որ ընդեղ տնես այդ պահին նկարես։ Այստեղ մի քիչ մխտրեցին։ Հա, ընդեղ էլ կնկարեն, որ տնեմ։ Համել որ տեղը երևա։ Որտեղ ենք տնեմ։ Հա։ I wonder if this is the end or the hatred is going to be circulating in the air for decades, until the next war breaks out, killing the ones who are not yet born, and who don't know yet about them and us.
այստեղ չենք գալու, ոնց որ մի հատ հետ նայեք այս տարածքներին։